4-օրյա պատերազմի 5-րդ տարելիցն է։ 5 տարի անց այդուհանդերձ պատասխանատուները մեղավոր 44-օրյա պատերազմից հետո նաև թույլ չտալու համար Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների օկուպացումը։ Համապարփակ ամոթ մեզ, մեր սերնդին, ղեկավարներին, ինձ, բոլորիս, որ մեր պետականության պայմաններում թույլ տվեցինք մեր հայրենիքի մի մասի հայրենազրկումը, հայաթափումը, հազարավոր զինվորների եւ ոսկի տղաների, աղջիկների կորուստը։ Առաջի հերթին այդ պատասխանատվությունը իհարկե պատկանում է բռնապետ հարևան ոսոխներին, ովքեր բռնի ուժով փորձեցին խեղդել հայ ժողովրդի արդար պահանջը ազատության եւ ինքնորոշման, բայց նաեւ արդեն մենք ինչպես տեսել ենք այս տարիների ընթացքում եւ ինչպես վերջերս խոստովանվեց, ուղիղ մեղսակցությամբ այն իշխանություններին, ովքեր այսօր նստել են աթոռի վրա։ Ռուս բարեկամների նաեւ մեղսակցությամբ, միջազգային հանրության, արևմուտքի գեղեցիկ խոսքերով, բայց էական լռությամբ մենք բերեցինք այս օրը եւ թույլ տվեցինք ոչ թե որևէ կայսրության օրերին, այլ սեփական պետականության առկայության տարիներին թույլ տալ այս օրը 5 տարի առաջ, որը դարձավ ձգանը, բլթակը, որը բերեց հայրենիքի կորստի եւ այսօրվա վիճակի։ Պատասխանատվությունը առաջի հերթին մերն է, կամ մենք մեր սերունդով, ձեր սերունդով պիտի ուղենք, հույս չկտրելով վերականգնվենք, կամ այսպես տեղապտույտով պիտի գնա եւ մենք հերթաբար պիտի Եռաբլուրի այս սուրբ դարպասների մոտ հանդիպենք, հարցեր տանք, պատասխանենք, լրագրողները կփոխվեն, պատասխանողները կփոխվեն, բայց խոսույթը նույնը կմնա եւ մենք պետք է ջարդենք այդ խոսույթի շարունակությունը։ Այս Փաշինյանը մեղադրում էր Լևոն Տեր-Պետրոսյանին, նշելով նախագահներին եւ նաեւ առաջին նախագահին, հեգնում է իբրև թե նշելով հաղթող նախագահներ, հաղթող նախագահներ, այդ ինչպես եք դուք հաղթել, որ ձեզ երբևիցե չեն ընտրել։ Շատ բան ենք արել սխալ անցյալում բոլոր իշխանաշրջաններում, մեծ սխալներ, մեծ վրիպումներ, որոնք բերեցին այսօրվանը, իսկ այդ պայմանները, որ ստեղծվեցին այդ տարիների ընթացքում, նաև բերեցին այս իշխանությունը, որը իր հանձնառությունների, խոստումների, ժողովրդական ալիքի ուսերի վրա իշխանության գալու ի հեճուկս դարձան այդ բոլոր արատների եւ հանցանքների ամփոփումը եւ գրողը։ Այո, մենք պատասխանատու ենք, կարող ենք այնպիսի Հայաստան կերտել, Հայաստանի Հանրապետություն, որը չհասնենք այսօրվանը, որ չլիներ այս իշխանությունը իր մեղսակցությամբ, իր խոստովանությամբ, որ այո, ինքը դա դիտմամբ է արել, եւ հետադարձ հայացքով փոխելով իր բոլոր հայտարարությունները, որ ժամանակին արել է որպես քաղաքացի եւ ընդդիմադիր։ Մեկը մյուսին մեղադրելու խնդիր չկա, պատասխանատվություն վերցնելու խնդիր կա այսօր։ Առաջի հերթին այսօրվա գործող նստող իշխանությունները ղեկավարով հանդերձ պատասխանատվություն պետք է վերցնեն եւ հետո նաեւ բոլոր նախկինները, որոնք ստեղծեցին այն վիճակը, բայց կարող եմ մի բան ասել, որ առնվազն ես ընդդիմադիր լինելով բոլոր իշխանություններին պետք է ասել, որ բոլոր դեպքերում մեծ սխալներով դիվանագիտական, քաղաքական, անվտանգության հետ կապված դրանով հանդերձ իրենք գիծը պահեցին եւ երբեք չհասան դրան, որ իրենք պիտի դուրս գան որպես պետական ներկայացուցիչներ եւ փաստորեն, ինչպես հիմա արդեն շատերն են իշխանության հետ է, որ բերեց այսօրը եւ հետո ամեն մեկը պիտի ինքնամաքրման ճանապարհով հասկանա, թե ինչպես ինքը որպես պետական պաշտոնյա, ղեկավար, նախագահ, նախկին պաշտոնյա, ընդդիմադիր, հայ մարդ, լրագրող բերեց նրան, որ մենք ունենք Հայաստանի Հանրապետություն եւ այդ մնացած թվարկումները, ածականները, մակդիրները պարզապես անցողիկ հռետորաբանություն է, որ մարդու տեսակ կա, որ ուզում է այնպես անել, որ ամեն ինչ իրենով լինի, հայոց պատմությունը իրենով լինի, պետության հիմնադրությունը իրենով լինի, եւ այս բարդույթից մենք պետք է դուրս գանք։ Ես կարծում եմ, որ սա ժամանակավոր հարց ու պատասխան է։ Հայաստանի Հանրապետությունը մեկն է, եւ որ պիտի մնա վաղը եւ մյուս օրը միայն որպես մեկ Հայաստանի Հանրապետություն պիտի մնա, այսօր խոցված, այսօր կրճատված, այսօր շրջափակման մեջ, այսօր զավթված, բայց մեր սերունդը պիտի որոշի այսպես շարունակել, թե ինչ որ բեկում մտցնել։ Այդ բեկման համար ենք այստեղ, արժանի լինելու այն տղաներին, աղջիկներին, որոնք կյանք տվեցին եւ որոնք միայն բեմի հարց չեն, որ մեկը ասի՝ «Կեցցե նահատակները եւ կեցցե հանրապետությունը»։ Այս տղաները, աղջիկները կեցցեի համար չեն։ Իրենք նրա համար են, որ Հայաստանի Հանրապետությունը ունենա ապագա, ունենա հպարտություն, արժանապատվություն եւ երկար, երկար տարիների շարունակություն։ Պարոն Հովհաննիսյան, 5 տարի է մենք գնում վերցնում ենք, թե ինչի համար պարտվեցինք, ով էր մեղավոր, գլխավոր գերագույն հրամանատարը ասում է՝ պատասխանատու եմ, բայց մեղավոր չեմ, Սասուն Միքայելյանն ասում է՝ Վազգենից հետո բանակ չենք ունեցել, դրա համար ենք պարտվել։ Սենց լիքը վարկածներ են շրջանառվում։ Ձեր համար ով է մեղավոր պարտության համար եւ ինչու պարտվեցինք։ Հարևանը, թշնամին իր մայրաքաղաքում նստած ուղղակի հրհրում է, ուղղակի խնդում է, ծաղրում է մեր այսօրվա վիճակը, այսօրվա օրը անգամ։ Այդ պատերազմը, իհարկե, կրկնում եմ, մեղավորությունը, նախահարձակումը դա պատկանում է Ադրբեջանին, Թուրքիայի ուղղորդմամբ, եւ դա է եղել որոշիչը։ Բայց մենք որպես ժողովուրդ, պետականություն, 30 եւ ավելի տարիներ ունեցող պետականություն, մենք այնպիսի աննախադեպ վիճակի բերեցինք, որ այն բանակը, որ կարողացավ 88-ից 94 ժողովրդից ելնելով պաշտպանել հայրենիք եւ նաեւ ազատագրել առաջի անգամ երկար տարիների ընթացքում հայրենիքի մի մասը, ինքը այդ մի սերունդի կամ 1.5 սերունդի ընթացքում հասավ նրան, որ ինքը իր մարտունակությամբ, իր կազմակերպչական ուղով, իր ղեկավարությամբ եւ հատկապես իր քաղաքացիական հրամանատարությամբ այնպիսի զիջման գնաց իր մեր անվտանգության համակարգում, այնպես թուլացան մեր պետության հիմքերը 30 տարվա ընթացքում եւ հատկապես վերջի 7 տարիների ընթացքում, բոլորը միասին, ոչ թե առանձին առանձին, բոլորը միասին, բայց սկսելով այսօրվանից, բերեցինք նրան, որ մենք չկարողացանք ապահովել այդ չակերտյալ զոնտիկը, որ ամեն անգամ Ստեփանակերտ գնալիս սեպտեմբեր 2-ին, դեկտեմբեր 10-ին, մայիսի 8-ին, 9-ին ասում ենք՝ զոնտիկ կա անվտանգության Արցախի շուրջ, որը անխոցելի է։ Իսկ ինչպես եղավ, որ այդ զոնտիկը արդեն 1, 2, 3, 5, 20 տարվա ընթացքում այլևս չեղավ։ Այնպես որ հանցավորությունը, մեղավորությունը հաստատ է, ինքնախոստովանված է, եւ մեկը կա, պիտի լինի, որ պատասխանատվություն վերցնի իր վրա։ Դա լինի այսօր, թե վաղը, թե մյուս օրը, բոլոր դեպքերում լինելու է, իսկ դրան զուգահեռ ով բերեց սրան, նախկինները, ես, մյուսը, մյուսը պիտի ասի՝ այո, ես թերացա, ես բավարար դիվանագիտական աշխատանք չտարա, ես թուլացրի բանակը, շահերի բախման գնացինք, ընտրության գերզման գնացինք, այնպիսի թուլության, որ թույլ տվեցինք, որ առաջամարտիկ ընդդիմադիրները ժողովրդի պոռթկան պոռթկման վրա, հիման վրա, ոգեղեն պոռթկման հիման վրա գա եւ բերի այնպիսի վիճակի, որ փաստորեն այս օրը ինքը կատարում է ուղղահայաց ձևով ոչ թե հայաստանյան շահը, ոչ թե հայ մարդու շահը, ինքը տալիս է ամբողջ իրավունքը, որ պատկանում է մեզ, տալիս է հակառակորդին եւ հակառակորդը արդեն հայոց իրավունքը ինքն է իրացնում մեր նկատմամբ։ Ռավներն էլ են կռվում արդեն։ Շնորհակալություն։